շատ աշխատասեր տղա էր, արդեն 15 տարեկանից սովորել էր ձևարարություն, կոշիկի ձևի մոդելավորման գործը, և իր կամքով եկավ ինձ մոտ աշխատելու, աշխատեց 2 տարի, երբ ժամը արդեն լրանում էր 18 տարին, ասեց իր ինքնակամ կամավոր մեկնեց, վերադարձավ Հայաստան և գնաց ծառայելու հայրենիքին։ Հույսեր ուներ, անընդհատ զանգահարում էր, կապնվում էր, ինքը անհանգստանում էր ավելի շատ իմ վիճակի մասին, երբ ցանկություն ուներ վերադառնալ, նորից աշխատել արտադրամասում, շարունակել իր գործը։ Այդպես ստացվեց, երևի դա էր ճակատագիր Արտուրի։ Արտուրի քեռին զոհվել է 94 թվականին Ղարաբաղյան դեպքերից հետո, նա նույնպես ծառայում էր բանակում հայկական, հետախուզության գումարտակում էր, 94 թվականին երբ մեկնեցին Ղարաբաղ, այնտեղ զոհվեց։ Նրա շիրիմ այստեղ է Աբովյանի այս գերեզմանոցում։ Երբ որ ծնվեց Արտուր 97 թվականին, իրան կոչեցինք նույն Արտուրի անունով, այնպես ստացվավ, որ 22 տարի հետո խաղությունից հետո Արտուրը նույնպես մեկնեց բանակ և զոհվեց նույն ձևի, ինչպես իր քեռին։ Դե երևի Աստծո կանքն էր, կարևորը նա իր կյանքը զոհեց հայրենիքի համար, նա ինքն էր ցանկանում գնալ պաշտպանել իր քրոջը, իր մորը, ասում էր, ես կվերադառնամ իրանց մոտ, կարևորը ուժում էր ծառայել հայրենիքին։ Արտուրը շատ կենսախինդ, լավ, բարի, միշտ ուրախ, երիտասարդ, չգիտեմ, միասին ենք միշտ խաղացել, իր հետ կոպված ոչ մի բացասական բան երևի չեմ հիշում, չգիտեմ, շատ ուրախ է եղել, ընկերասեր, միշտ մեզ հետ է եղել, շուշուտ ենք իրար հետ կռվում, շատ շուշուտ ենք կռվում, բայց որ միշտ անբաժան ենք եղել, առավոտից երեկո տենց կարելի ասել իրար հետ ենք եղել, տենց որ չեմ հիշում, որ չգիտեմ առանձին լինեինք, ինք մեր տանը, իրա քուրիկի հետ, մենք իրանց տանը, չգիտեմ, ամեն օրն էլ են, որ յուրահատուկ ու տպավորիչ է եղել, որ հիմա հետ ես նայում, ոչ մի տենց չտպավորվող բան չեմ հիշում, բոլորն էլ տպավորիչ են եղել, իրան ուղղակի շատ ենք կարոտելու։ Մեր մեջ հերոս է մեծացել ու մենք այդ ուղղակի երևի չենք իմացել, չենք զգացել, բայց Արտուրը իսկական հերոս է եղել, ուղղակի չգիտեմ։ Հողս արելի կաչ մարդիկների ոգով կմանաս հավել։